Well, I think it's just new energy. New ideas. Ես կարծում եմ, որ նոր մարիչը նոր էներգիա ու նոր գաղափարներ է բերել։ Թիմում բոլորն արթնացել են։ Յուրաքանչյուր ֆուտբոլիստ եւ ամեն ոք, ով թիմում է, մեծ աշխատանք իրականացրեց։ Այսօր ավելի ագրեսիվ էին խաղում։ Թիմում էին կոշտ գործողությունների, քանի որ գիտակցում ենք, որ պետք է հաղթենք։ Նման խաղերում դու պետք է սպասես մինչև 90-րդ րոպեն։ Սպասես քո հնարավորությանը, իսկ դա հեշտ չէ, քանի որ մենք մեր լավագույն խաղը ցույց տվեցինք։ Բայց կարողացանք հաղթանակի հասնել, որովհետև հավատում ենք մեզ, եւ մինչև վերջին րոպեն էլ այդ հավատը կար։ Հրաշալի է, երբ գնում ես ամենադժվար մրցակիցների մարզադաշտերը եւ արդյունքի ես հասնում։ Անգամ նման խաղի պարագայում շատ լավ է։ Մենք հասկանում ենք, որ մեզ կոշտ խաղ է սպասվելու, հատկապես Rocky Mountain Cup-ի համար։ Գիտակցում ենք, թե ինչ նշանակություն ունի այն մեր եւ մեր երկրպագունների համար։ Այն կարևոր է։ Մենք նորից եկանք այստեղ եւ տիրեցինք այս տիտղոսին։ Իսկ դա հրաշալի զգացողություն է։